De Ari. بعزي بعزي داغل داغل للي ինչո՞ւ داغل ասենք ինչ արեցիր Վախտեցիր Էլեն ջան շնորհավորում եմ Դավիթ ջան ես արդար մրցակցություն եմ սիրում գիտես Արդար էլ դու վազեցիր հաղթեցիր ես էլ պարտվեցի չէ Ինչ ենք պայմանավորվել Ինչ ենք պայմանավորվել Ուղղակի հավես չունեի մեկա կրվեմ թե կրվեմ մեկա միտքը նույներ մնում Դավիթ ջան, ես հաղթել եմ, ու ես եմ որոշելու թե հիմա ինչա լինելու։ Չէ, չէ հաղթենց։ Ես ասել եի, ով որ պարտվում է, 24 ժամ անցկացնում է հաղթողի հետ։ Այսինքն ես 24 ժամ քո տրամադրության տակ եմ։ Լավ չէ։ Շատ։ Վախացրու։ Սպասի գոնը գնամ Դավիթին կամ չէ ոչ մեկի հանկարծ չզանգես։ Ո՞նց չզանգեմ, դու լավ ես։ Կարո՞ղ հղի ես։ Չէ, հղի չէ։ Բա Ես հիվանդ եմ։ Այսինքն հիվանդ ես։ Ես քաղց կեղում եմ։ Ինչ։ Մերսի Սոֆ։ Անուշ։ Ուրիշ ինչ-որ բան կուզես։ Ինչ է, մերսի։ Կուզես օգնեմ պարկի։ Չէ, հակառակ ուզում եմ մի քիչ քայլեմ։ Շուտ չի քայլելու համար։ Չէ, այսօր առավոտել եմ քայլել։ Բժշկի երբ ես գնալու։ Վաղը։ Իսկ Աշոտը չի գալու։ Կգա երևի այսօր։ Մի քիչ զբաղված ասեց մի քանի վիրահատություն ունի։ Կգա։ Կարծոյն վիրահատությունից հետո անպայման կգա քեզ տեսնելու։ Հա, այդ օրը ամբողջ օրը կողքս է եղել։ Գիշերն էլ մնաց մոտս։ Իմնել։ Շատ լավ ընկեր Աշոտը։ Ինչ է ապ։ Ոչ մի բան։ Լավ չես գում, ամեն ինչ նորմալ է։ Ալ։ Ամեն ինչ լավ է Սոֆ։ Բան չի փոխվեցիր։ Բայց շատ մտահոգ ես։ Ինչ ա եղել, կարող ենք որ քննիներ կան։ Չէ, ոչ մի բան, ախպերս, սա նորմալ է։ Մենք անցած տարի ուզում ենք նոր գործ սկսենք։ Բիզնես ենք որոշել։ Դա ի՞նչ եղավ։ Ճիշտ ես ասում, տենց էլ չարեցինք։ Դե արի հիմա անենք։ Ասում քեզ, բաթ գործ չի։ Ես ուտան կոնկրետ լավ ուսումնասիրող եմ։ Ու հաստատ արժի։ Կարելի է, բայց հիմա չի, ախպերս, հիմա։ Մի քիչ խառը բաներ ունեմ լուծելու։ Բայց ի՞նչ խանգարող բան կա։ Ահա մի քիչ պրոբլեմներ կան։ Դրանք կլուծեմ նոր։ Ինչ ա եղել, ախպերս։ Ինչո՞վ օգնեմ։ Չէ, նորմալ ախպերս։ Ընտանեկան հարցերը։ Ահ, ես գնում եմ։ Ո՞ր ես գնում։ Տուն եմ գնում։ Էլեն ջան, դու հաղթել ես, ու կարաս ուրախանաս։ Այո, ես հաղթել եմ, ես շատ ուրախ եմ, բայց ես իմ հաղթանակը չեմ ուզում վերցնել։ Իմ մրցանակը թող քեզ մնա, ես գնում եմ։ Չի լինի տենց։ Դու լավ գիտեիր, որ կրեիր թե կրվեր, մեկա մեր կրազը նույն թեմայի շուրջ էր։ Ես դες չէի հասկացել, Դավիթ ջան։ Դե ուրեմն ինչ ենք անում, ուր են գնում։ Ոչ մի տեղ։ Այ։ Այ։ Այստեղ ստոպ։ Ես քեզ կտանեմ։ Ես չեմ գալիս։ Ուրեմն ես քեզ կգողանամ։
Ինչ ես ասում։ Այդ ասում եմ, որ էլ ապուշ բաներ չմտածես։ Ես ապուշ բաներ չեմ մտածում։ Երանի չէր հղի լինեիր։ Ես հղի չեմ ու երբեք էլ չեմ լինի։ Ֆայն արա։ Ինչ վատ բան ասացիր։ Հիմա հասկանում ես, թե ես ինչի եմ սենյակ մտնում ու ինչի սենյակից դուրս չեմ գալիս։ Հասկացա։ Ես ինձ նենց վատ եմ զգում։ Ինչի համար։ Ես ինձ ապուշի պես եմ պահել։ Փաստորեն դու տենց հիվանդ, ամեն ինչով մենակ ես զբաղվել տանը։ Ձերոն գիտեն, որ հիվանդ եմ։ Հա, գիտեն։ Ու թողում են, որ դու տենց տանջվես։ Ես լավ եմ հիմա։ Էդ ինձ օգնում ա, որ ծրվեմ։ Ուժս։ Ամեն ինչ ես եմ անելու սրանից հետո։ Ես այնքան էլ վատը չեմ, Նարե ջան։ Ինչ ա պետք անել, դու ասա ինձ։ Դե նախ առևտրի ա պետք գնալ։ Էդ իմ ամենասիրած գործն ա։ Ինչ պետք ա առնեմ։ Ինչ որ կուզես։ Մի բան հարցնեմ։ Ճոճանին գիտի, որ հիվանդ եմ։ Հա, դե ասում եմ, բոլորը գիտեն։ Ու ինքը տենց հանգիստ Երևանում նստել ա։ Ստել ա։ Հասկացա, էդի իմ գործը չի։ Հասկացար։ Լավ, գնում եմ խանութ։ Փող կտաս։ Կտամ։ Սկյուրիկ։ Ասենք ինչ։ Չեմ սիրում էլի պարտքի տակ մնալ։ Ես ներել եմ քո պարտքը։ Մեղքերն են ներում, պարտքը կփակեմ։ Բայց ոնց։ Տենց։ Չեմ հասկանում, հիմա ուր են գնում։ Մի ամբողջ օր իրար հետ ենք անցկացնելու։ Գնում ենք Palm Springs։ Չեղավ, ի՞նչ Palm Springs։ Դե դու նայ ոնց ա լինում։ Սպասի, ես եմ չէ հաղթել։ Ասենք։ Ուհմ, դե որ ես եմ հաղթել, ուրեմն ես կորոշեմ, որ պիտի գնանք։ Դե որոշի։ Գնում ենք մեր տուն։ Ի՞նչ։ Այդ չէ հոսքի որի։ Ինչի՞, կարող ա պապայից ես վախենում։ Պապա, պապա։ Հաստատ ես որոշել։ Ես հաստատ եմ որոշել։ Գնում ենք մեր տուն։ Գալի՞ց ես։ Դե դու պրոբլեմ չունես, ես գալիս եմ ձեր տուն։ Ու այսօր էլ ձեր տունն եմ մնալու։ Օքեյ ես։ Օքեյ եմ։ Նայ ասել ես։ Ասել եմ, ասել։ Լավ, բայց կարամ մի բանով օգնեմ։ Չէ, ախպերս, մեր լուծելուն է։ Ախպեր, մերս որ հարցումն է։ Կարո՞ղ ա Դավիթի հետ կապված քննիրները։ Չէ, ախպերս, հանգիստ եմ։ Լավ, դե եթե չես ուսում, նա ասեմ, ինչ ասեմ։ Դրա մասին չեմ ուզում խոսամ, ախպերս, ցավո թեմա է։ Լավ չի։ Ախպերս, պետք ա գնամ ես արդեն։ Ուր գնաս, նոր ենք եկել։ Ատամնաբուժից հետ եմ պայմանավորված։ Արզա։ Կես ժամից ընդեղ պետք առնեմ։ Հասկացա։ Չգիտեմ ինչքան կտավի, բայց եթե շուտ վերջացեցի, կզանգեմ, եթե ազատ ես, կհանդիպենք։ Շատ լավ։ Օքեյ, ախպերս, դե գնացի։ Բայց ես ազատ ժամանակ ունեմ, հիմա կարող եմ քեզ հետ գալ։ Ո՞ երեխա չեմ, այ ախպեր։ Լավ, դե մարդկան ավում ա։ Չարխան, ես ազիս չեմ, ախպերս, հիմա ցավը զրկում են, նորմալ կանցնի։ Դե լավ, դե վերջացրու զանգի։ Կապի մեջ։ Լավ ես մտածե։ Շատ լավ։ Բարձ չկա, նայ հետո չբողոքես։ Ես չեմ բողոքի։ Հիմա ինչ, իջնում ենք։ Իջնում ենք։ Իսկ կարող ա դու իմ պատճառով պապայիդ հետ պրոբլեմներ ունենաս։ Ինչի՞, կարող ա վախում ես պապայիցս։ Չէ, ոնց որ պապատ ինձ այդքան էլ չի սիրում։ Շատ էլ ճիշտ ա անում, չի սիրում։ Բայց նայ, մեր պայմանը պայման ա։ Ես որ եկա, էլ չեմ գնալու։ Ուզում ա պապատ իրան մեջ տեղից չաղի։ Դե հենց այդ կտեսնենք։ Նայ, ես նախորոք եմ ասում, որ հետո ինչ ասես։ Պապան եկավ, գնա, նեսա պապան կգա, գնա, մի խոսքով, մենք դեռ 23 ու կես ժամ ունենք, ու ես այդքան ձեր տունն եմ լինելու, հետո չասես։ Հա, արի։ Ես դու լուրջ գալիս ես։ Ինչի քեզ թվումա ես անլուրջ եի խոսում, գալիս եմ, ես սր ձեր տունն եմ մնալու։ Ո՞նց ես մնալու։ Ո՞նց եմ մնալու։ Դե կմնամ, կտենես ո՞նց եմ մնալու։ Thank you.
մերսի։ Համար։ Քեզ ինչ եղավ։ Աշոտի մասին խոսեցինք, տրամադրություն տանգավ։ Ինչ որ խնդիր կա իր հետ կապված։ Չէ, Սոֆա, ոչ մի խնդիր չկա։ Երեխեք սուր են։ Ասացի գնացել են Մանգալուտի Գինգոհարի հետ։ Ասել են, որ ուշ կան։ Ինչի՞։ Որ քեզ չխանգարեն հանգստանաս։ Ինձ չեն խանգարում, ասա թող շուտ բեր երեխեքին։ Լավ։ Շատ եմ կարոտել երեխեքիս։ Հիմա կզանգեմ, կգան։ Շատ մեռն եմ։ Երանի ամեն ինչ շատ-շատ վերջանում։ Բժիշկ։ Նարե ջան, ոնց ես։ Լավ եմ, բժիշկ ջան։ Հիշում ես, չէ՞, որ վաղն առավոտյան պետք է գա ստուգման։ Կներեք, բայց ես չեմ կարող գալ։ Այսինքն չես կարող գալ։ Դե, որովհետև ես մի քանի օրով գնում եմ քաղաքից։ Չի հասկացա, այնտեղ չի կարելի, ոնց գնում ես քաղաքից։ Գնում եմ, գործեր ունեմ։ Միչև քո լավանալը, սա քո գործերը թողում ես մի կողմ ու մտածում ես առողջության մասին։ Դրա համար վաղը գալիս ես ստուգման։ Ես չեմ ուզում։ Չեմ ուզում լսեմ ոչ մի բառ։ Նենց մի առ զանգեմ եղբայրներիդ։ Չէ, խնդրում եմ, իրանց մի խառնեք։ Ես մի շաբաթից կգամ։ Ես ասում եմ, դու նույն բանն ես ասում, Նարե ջան։ Խնդրում եմ, բժիշկ։ Մի բան եմ ուզում հարցնել։ Ասա, Նարե։ Ալեքսը ո՞նց է։ Ալեքսը լավ է։ Տուն արդեն գնացել, ու Սոֆան իրան խնամում է։ Դե լավ։ Մի շաբաթից ես կգամ ձեզ մոտ։ Չուշացնես շատ։ Չէ։ Ես ժամադրություն եմ։ Լեո։ Դեմ ես։ Համեցեք ներս։ Արդյոք, Չեմ կարող օգնել։ Պրոֆիլակտիկ ստուգման եմ եկել ճիշտ ասած։ Եկել ես հետ ուրի ատոմս մտնայինք։ Մեծ սիրով։ Բացեք, խնդրեմ։ Գիտեք, ընդհանուր ձեզ մոտ նորմալ վիճակը ատամները, ուղղակի մի հատ բացակա ատամ ունեք, որը որ իմպլանտի կարիք ունի, կարող ենք վերականգնել մեկ օրում։ Մեկ օրում։ Այո, հնարավոր է։ Շատ լավ։ Դե օրը վերցնեմ, հա։ Հա, մեծ սիրով, մի լենանք օգնի ձեզ ժամադրության համար, իսկ այդ օրը սկսեն գործը։ Շատ լավ։ Լավ, շնորհակալ եմ։ Արի ներս, ինչ ես ատեղ կանգնել։
Պապա տունը լինի, թռնեմ շուտ էլի։ Հա, պապայից ես վախենում, մի անհանգստացի, հել է չի եկել։ Լավ, բրծանք։ Շատ հարմար ասեմ, դիվանը լա շատ հարմար ստեղ եմ, չէ քնելու։ Հա, բավ ինձ անպայման ստեղ ես քնելու։ Եա։ Բա, հիմա սուր չխմում ես։ Այո, դրանից հետո լաց կուտեմ։ Բավարարվի սուրճով, Դավիթ ջան։ Սոված ես պահելու։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես սարքել չգիտեմ, կարող ենք պատվիրել։ Ես դրսի ուտելիք չեմ ուտում։ Ինչի՞։ Մամա շիթողը։ Չէ, ես կառնեմ ինչ որ պետք է, դու սարքես, մենք ուտենք։ Եթե չես կարա սարքես, ես կսարքեմ, էդ էլ կանեմ։ Հիմա ինչ ենք ուտում։ Ալո։ Նար։ Հալո։ Ուր ես արևս, ինչ ես անում։ Իհարկե տանն եմ։ Չեղավ, նորից։ Դրամադրություն չունեմ տնից դուրս գալու։ Աղբերն հետ քեզ բան են նվիրել, դու էլ տենց ես բիզնեսը նայում։ Դուք զբաղվեք էլի։ Մենք տենց բաններից գլուխ չենք անում, այդ քո գործն արևս։ Սայնը տեղադրեցինք այսօր, այն դիզայներն էլ քեզ ա զանգում, չի կարողանում ընկնել։ Դե անծանոթ համարներ չեմ պատասխանում։ Վերցրու հանգիստ, անցանկալի զանգ եղավ, մեզ ասա։ Լեո։ Վեր կաց ու գնա, արագացրու։ Եկել եմ քեզ տունն եմ տեսա, նեղանալու եմ նայի։ Լավ։ Դե արագացրու։ Լավ։ Ինչև է լավ է վատեի, ես աշխատանքից դուրս եմ գալիս, պարոն Արնեստ։ Կամքը քոննա։ Ուղղակի ուզում եմ, որ մի բան իմանաք։ Ես ձեզ շատ եմ հարգում և գնահատում։ Ու ինչ էլ որ ասեն, իմ մասին չհավատաք։ Ասենք, ով ինչ պիտի ասի։ Չգիտեմ, պարոն Արնեստ, եթե կասեն։ Քեզ թվում է, ես միամիտ մարդ եմ, ոչինչ չեմ հասկանում։ Ես նման բան չասեցի։ Դե որ այդպես է, ասա տեսնեմ ինչ է կատարվում։ Կներեք, պարոն Արնեստ։ Նստի տեղդ։ Դու ոչ մի տեղ էլ չես գնա, մինչև ինձ ճիշտը չպատմես։ Ես քեզ ուշադիր լսում եմ։ Որ ես քո հետ լավ չխոսեցի։ Տղա։ Պապ, դու հիմա լավ ես։ Լավ եմ, որևս անմիջապես լավ։ Մաման ասաց մեր ինչ ա եղել։ Նույնիսկ նորմալ, տեսեք, ես հիմա ձեզ գրկում եմ, պապան շատ լավ է։ Բայց ոնց ա եղել, բայց դու ինչ ես անում, որ տենց եղավ։ Լավ, ջան, ես ինչքան հարց ես տալիս։ Եկեք հիմա ես մոտ ձեզ պինդ գրկեմ, որտեղ շատ եմ կարոտել ձեզ։ Կուզես ջուր բերեմ։ Չի ուզում, արպես։ Նորից եմ արցնում, ով ինչ պիտի ասի։ Դե ի նկատի ունեմ, կարող եմ մասին ավելորդ խոսակցուններ լինեն։ Ես էլ հետ եմ ասում, ով ինչ պիտի ասի, դու շատ ընդհանուր ես խոսում, ուզում եմ հասկանալ։ Ուղակի ասեցի, պարոն Արնեստ, ուղակի։ Չէ, Եվա, դու ուղակի չասեցիր, դու ինչ-որ ակնարկի էիր անում։ Ես քեզ լսում, հիմա եմ լսում, հիմա դու հնարավորություն ունես այդ ամենի մասին խոսելու, իսկ հետո ուղակի ես քեզ չեմ լսի, Եվա։ Պարոն Արնեստ։ Սպասում եմ, Եվա։ Դե, հաշվի առնենք այն, որ մարդիկ շատ ծանր տարան, իմ տեղափոխվել էստեղ, ձեր վստահությունը իմ հանդեպ։ Կարո՞ղ ես ավելի փաստերով խոսել։ Դուք չցանկացաք ոչինչ լսել, պարոն Արնեստ։ Դեռ այն ժամանակ ասեցի, որ կարող եմ ապացուցել, որ ես նկարների հետ կապ չունեմ, և շարունակում եք նույն կերպ ինձ վերաբերվել։
է դրա մասին է խոսքը։ Եվա մարդկանց մոտ ստացվեց, հաջողվեց ձեզ իմ դեմ դրամադրել։ Ստացվեց, պարոն Էրնեստ։ Չէ, ես այդպես չէի ասի։ Ուզում եմ, որ մի բան իմանաք։ Ինչ էլ լինի, լսում եք, երբեք։ Ես ոչինչ չեմ անի ձեր դեմ։ Ով էլ ասի, ինչ էլ լինի։ Շատ ծանոթ է, կարծում ճանաչում ենք իրար։ Ճանաչելը չենք ճանաչում, բայց ես ես հիշեցի։ Հիշեցի։ Մենք հիվանդանոցում ենք հանդիպել, դուք եկել էիք Ալեքսի մոտ։ Այո, ճիշտ եք Ալեքսի։ Կարծեմ մոտ էիք իրար հետ։ Շատ։ Շատ համար տղա դուրս եկավ ձեր Ալեքսը։ Ոչ մի կերպ չի համբերում, նորմալ բուժում ստանա։ Բարձր։ Ինչոր Ալեքսի թեման ձեզ անհանգստացնում է, հա՞։ Դե Ալեքսը էստեղ չի, կարծեմ ճիշտ չի նրա մասին խոսել հիմա։ Բայց մենք ոդ բան չենք խոսում։ Ես նման բան չասեցի։ Ուղղակի առաջարկում եմ, որ դրա փոխարեն ավելի լավ թեմաներից կարող ենք խոսել։ Օրինակ։ Օրինակ, ինչ է ձեր անունը։ Լուսինե։ Շատ լուսավոր անուն է, Լուսին։ Ձեր աչքերի նման։ Շատ խորհրդավոր չթվա։ Իմ անունն է Լեո։ Հաճելի է։ Շատ ուրախ։ Նարե։ Նարե։ Ստելա։ Նարեջա, ես ուր ես բալես, սալոնը, բա աստելան ուրա, խանութագնացել, մալլադեցտելը, լավ բալես, լավ, դու զբաղվի քո գործերով, ես տանն եմ։ Ստելան խանութագնացել, կարծիքով այսքանը ես եմ սարքելու։ Ես սարքել եմ, դու օգնես։ Օխ։ Ծավալ։ Շատ։ Սենց լավ է։ Վա։ Մի շոկալ չանես։ Դե լավ։ Մենք աղասելը որտեղ է բերավ։ Կներես, բայց մենք աղջուն ենք։ Լսի։ Շերը թենց լցնես, սկսել եմ քեզ կծելը։ Համաձայն ես, բայց մինչև թշերը լցվելը ինչ պիտի անեմ։ Ահ! Ասում ես աղը ուրա։ Հեսա։ Բեր։
Բաս մեր չունեք ախ։ Գտա։ Խափելու համար գիտես ինչ են անում։ Ինչ են անում։ Ծովոտ։ Սիսախ դուք ուտես, չէ՞։ Ես չեմ կարա սաղ ուտամ։ Բիբարանում եմ։ Դուք իմանաս ես սարքել չգիտեմ։ Դու կծոտում ես։ Ուտում եմ, կծոտ եմ ուտում։ Լավ էլ սարքում ես։ Իսկ այս մեսը շուտ կեփի։ Ինչի սոված ես։ Սոված եմ, բայց ավելի շատ ուզում եմ, որ ես միսիկը շուտ պատրաստվի, որ պապաս կա, դու արդեն ստեղ չլինես, Դավիթ ջան։ Աչքի տա Երևան։ Չհասկացա։ Դու գիտեր, որ ես գալու եմ ու հաստատ մնալու եմ, մենց որ մտածի պապայդ ինչ ես ասելու։ Ես արդեն կատակ չեմ անում, իսկականից դու երկար ստեղ չես կարող մնաս։ Էլեն ջան, իսկ ես թվում այս կատակ եմ անում։ Սի քաշի վերելը։ Ի՞նչ։ Միատ միջացրա ներքև։ Կարում։ Ապրես, լավա ապրես։ Կարող ա կողքից օգնություն պետք լինի։ Հովանենք։ Ամեն ինչ ճիշտ անցավ։ Դավիթ ջան, որ պապաս եկավ, ի՞նչ ես անելու։ Ի՞նչ եմ անելու։ Ոչ մի բան էլ ջան, դու պիտի մտածես։ Ես քեզ 1000 անգամ ասացի։ Որ գալեն ձեր տուն։ Դու չհավատացիր։ Իսկ եմ այդ քո պրոբլեմն արդեն դու մտածի պապայդ ինչ ես ասելու, ու ես թե ինչ եմ ստեղ մնալու։ Հենց որ։ Ես քեզ առաջարկեցի, ասի գնանք Palm Springs, չուզեցիր։ Դեռ ոնց ուզում ես տակից դուրս արի։ Իսկ ես միսը երկար ես սենց կտրտելու։ Չէ, ես ինչի մեջ եմ էփելու դու ինձ մի բան տուր։ Դիրես թե։ Ես դուրս սալատ եմ սարքի։ Ոյ, ես սալատ չեմ կարա սարքեմ, ես մենակ բարամ տամ սալատից, միսիկից, բայց սարք չեմ կարա դնես։ Շատ իզուրել են ջան, այդ քո վրա ես։ Ո՞նց սարքեմ կուտես։ Դու ո՞նց սարքես ես կուտեմ։ Մենակ դու գործ արա, մի կան մի տենց։ Կաս մի քիչ եմ ուտես։ Ինչից ենք սկսում։ Բարունգից։ Բարունգից։ Ոչինչ չէ, ես մի քիչ տարօրինակ եմ սարքում։ Ամեն ինչն է պետք է ապա տարօրինակ երին ջան։